Մալաթյա Սեբաստիա վարչական շրջանի ընդհանուր իրավասության դատարանը սեպտեմբերի 2-ին վերսկսեց քննել Երևանի Սուրբ Երրորդություն Եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Եսայի քահանա Արտենյանի հայցն ընդդեմ Եհովայի վկաներ կրոնական կազմակերպության անդամ Անդրանիկ Մակվենցյանի։ Սա դատական 4-րդ նիստն էր, նախորդներից 2-ը չէին կայացել Անբաստանյանի բացակայության և նրա պաշտպանի արձակուրդում լինելու պատճառով։ Երրորդին Մակվենցյանը միջնորդություն էր ներկայացրել դատական գործը կարճելու։ Միջնորդության մերժվելը Մակվենցյանի պաշտպանը որակել էր որպես դատարանի կողմից կանխակալ վերաբերմունքի դրսևորում և մեկ շաբաթ ժամանակ էր խնդրել միջնորդության մերժումը բողոքարկելու համար։ Դատավարությունից միայն րոպեներ առաջ էր բողոքը ներկայացվել Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարան և Մալաթյա Սեբաստիա վարչական շրջանի ընդհանուր իրավասության դատարանի գրասենյակ։ Բավական ծավալուն փաստաթուղթ էր, մենք կծանոթանանք և հետագայում կհայտնենք մեր դիրքորոշումը։ Իսկ ինչ վերաբերում է, դուք ինչպես արդեն տեսնեք, ամսի 19-ից գործամուտք է եղել և սկսվել է, մենք դեռևս դատաքննություն չենք կարողանում սկսել։ Սակայն դա էլի եմ կրկնում, իրենց իրավունքն է, իրենք իրավունք ունեն ներկայացնելու բոլոր միջնորդությունները, որը որ օրենքով հնարավոր է։ Մեղադրվող կողմը գործի առնչությամբ սկզբունքորեն հրաժարվեց որևէ մեկնաբանություն տալուց։ Հիշեցնենք, որ Եհովայի վկաներ կրոնական կազմակերպության անդամ Անդրանիկ Մակվենցյանն ընկերոջ հետ հոգևորություն էր իրականացրել Սուրբ Երրորդություն Եկեղեցու տարածքում։ Երբ Եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Եսային պահանջել էր քարոշչություն չանել և հեռանալ, Եհովայի վկաները հայհոյել էին ու սպառնացել։ Իրենց ամբողջ նպատակը այսօր դատական պրոցես չսկսելն է, գործընթաց չսկսելն է, որովհետև իրենք համաձայն չեն, որ իբրև թե Եհովայի վկան այսպիսի ագրեսիվություն է դրսևորել և փորձում են կասեցնել և իմ դեմ քրեական գործ հարուցել, որ իբրև թե ես եմ իրենց օրինական շահը խախտել։ Ամբողջ իրենց խնդիրը հենց դա է, որ դատական պրոցես չսկսվի։ Եթե սկսվեց, ինքը պիտի արդեն շարունակվի։ Եվ այստեղ բնականաբար պիտի լինեն գործով վկաները, ապացույցները, մյուս բոլոր հանգամանքները, որտեղ բնականաբար իրենք պիտի տանուլ տան։ Հայց որ կողմի փաստաբան Վարդուհի Էլբակյանը բողոքարկված փաստաթղթին ծանոթանալու նպատակով դատավոր Տիգրան Պետրոսյանից մեկ շաբաթ ժամանակ խնդրեց։ Դատական նիստը հետաձգվեց մինչև սեպտեմբերի 9-ը։